Բարև ձեզ, իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք Հոյիդա Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ ռազմական փորձագետ Արթուր Եղազարյան, իշնակացություն պարոն Եղազարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Եղազարյան, վերջին օրերին մի շարք հայտարություններ հնչեցին Ադրբեջանի կողմից, նախ Ալիևն ասաց, որ պատերազմի ընդհանեն առաջին փուլն է ավարտվել, դրան հաջորդեց Հասանովի հայտարարությունը, պաշտպանության նախարար, որ պատերազմական գործողությունները Ադրբեջանը ամեն պահի կարող է վերսկսել։ Այս հայտարարությունների համատեքստ ինչ կարելի է սպասել սահմանում ձեր գնահատմամբ։ Ուրեմն սկսենք հայտարարություններից։ Սա կարծում եմ ուղղակի իրենց արդեն մի փոքր ուշացող արձագանքներ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հստակ կեցվածքի, որը իհարկե բանակցային գործընթացի հետ կապ չուներ, որտեղ Հայաստանում կարծես հստակ է մոտեցումը, որ պետք է խնդիրը բանակցային տարբերակով լուծել, բայց մյուս կողմից նաև Պաշտպանության նախարարը հայտարարեց, որ եթե ագրեսիվ մտեցում ցուցաբերվի ադրբեջանցների կողմից, ապա այս անգամ արդեն իրենք նոր տարածներ կորցնեն, սա ոչ թե նախահարցակ լինելու մասին էր, այլ ինքը իր բնույթով էլի պաշտպանության մեջ է, բայց մտեցումը մի փոքր փոխվում է, որ եթե նախկինում մենք, այսինքն ուղղակի կպաշտպանենք մեր բնագիծը, ապա այս անգամ կանցնենք հակառակ արդեն հակահարցակման։ Այս մոտեցումը կարծեմ նոր չի, դեռ նախորդ պաշտպանության նախարարի ժանկել արդեն դրվում էր այդ մոտեցումը ազգբանակ կոնցեպցիայի շրջանակում, նաև պատժիչ կանխարգելիչ գործողություններ իրականացնելը։ Եվ հաշվի առնելով, որ մենք ունենք մի հակառակորդ, որը իր էությամբ թշնամի է, կարծում եմ, մեր հայկական կողմից ճիշտ մոտեցում է, նման կոշտ դրսևորում է, որտեվ վերջին, բոլոր ժամանակներ, բայց նաև վերջին թեկուզ ապրիլյան պատերազմը դա ցույց տվեց, որ մենք ունենք ուղղակի մեր տեսակին ատող, մեր տեսակը ոչնչացնել պատրաստվող թշնամու հետ։ Հետևաբար նրա հետ պետք է ուղղակի նաև փորձել խոսել ուժի լեզվով, էլի եմ ասում, ոչ նախահարցակ լինելու, բայց պետք է հասկացնել, որ արդեն չի հանդուրժվի նման վիճակը, և արդեն հաջորդ անգամ, եթե կփորձի ռազմական ճանապարհով խնդիրը լուծել, ապա շատ ավելի մեծ տարածներ կորցնի, և հետևաբար լավ կլինի, որ ցանկացած զենքի լեզվով խոսելուց ենք նախավարժ մտածեն։ Եվ իրենց հռետորաբանությունը այս վերջին նաև սրանով էր պայմանված, և սա իրենց կողմից կարծեմ նորություն էլ չի, մշտապես էլ իրենք չեն հրաժարվել ուժի լեզվով, զենքի լեզվով խոսելուց, և սա ծրա տրամաբանական շարունակություն էր։ Ամենակարևորը, որ հայկական կողմի արձագանքերն են լավ, նաև հանրության, որտեղ գիտեք, պատերազմը միայն այսպես հոխորտալով չի, միայն ինչ-որ մի քանի զինամիջոց ավել պակաս ունենալով չի, որ պատերազմում հաղթում են, պատերազմում հաղթում են ժողովուրդները, ինչպես են ժողովուրդները տրամադրված։ Եվ եթե մենք հետևենք վերջին ժամանակաշրջաններ, ասենք, երբ որ մի փոքր մեծ բախումներ էին լինում, թեկուզ Հայաստանի Տաուշի այսպես մերձակա սահմանային հատվածներում, ապա նկատում ենք, որ նման այսպես մեծ բախումների ժամանակ ադրբեջանցիները բնակավայրեր իրենց լքում հեռանում են, հայկական բնակավայրերը չեն լքում հայ մարդիկ, սա ցույց է տալիս, որ մեր ժողովուրդը շատ ավելի պատրաստ է, շատ ավելի տրամադրված է նման իրավիճակում, ասենք պատերազմ հաղթահարելու խնդիրները, և հետևաբար այս մոտեցումը նաև կարելի այսպես ասենք տեստային դիտել, թե ով ինչպես են արձագանքում, ինչպես են մտնում, և երեք նույն Ադրբեջանի նախագահի, թեկուզ իր տիկնոջ հայտարարությունները, հետո պաշտպանության նախարարի հայտարարությունը, երբ որ նախագահը խոսում է Ադրբեջանի, որ դեռ երկրորդ փուլ կա, Մեհրիբան Ալիևան հայտարարում է, որ Արցախի բոլոր գյուղերում և քաղաքներում Ադրբեջան դրոշը կծածանվի, պաշտպանության իրենց նախարարը խոսում է, որ ինքը կհանդիպի մեր պաշտպանության նախին, եթե հայկական կողմը հարձակվի, կհանդիպեն Երևանում։ Եվ այստեղ այս, եթե նաև մեկ, չասեմ ծաղրական, բայց հենց այդ ինքնավստահ կեցվածքը մեր ժողովրդի ընդհանուր, որ նայում ենք, ասենք դա ինչպես դա վախի կամ չգիտեմ մտավկության տեղիք չտվեց, և սա շատ կարևոր հանգամանք է, մենք սա այս ոգին պետք է կարողանանք պահել, որի հետ համադրել նաև պաշտպանական արդեն ճիշտ կազմակերպված գործը, և վստահ ենք, որ ցանկացած նոր պատերազմի դեպքում, նոր կոնֆլիկտի դեպքում մենք միանշանակ հաղթելու ենք։ Պարոն Եղազարյան, դուք անդրադարձաք Մեհրիբան Ալիևայի հայտարարությանը, միևնույն ժամանակ կոնգրեսում ԱՄՆ Աննա Հակոբյանը շարունակում էր խոսել խաղաղությունից, զենքերը ձուլելու մասին, ավելի վաղ հայտարարել, որ պետք է ամպես անենք, որ զենքերը ժանգոտեն, և այլն, որքանով եք իրավաչափ համարում, հա, Ադրբեջանի այդ ռազմատենչ հայտարություններին,
այս խաղաղության լոբինգը տանել։ Գիտեք ինչ, տեսեք, խնդրին տարբեր կողմերից կարելի է մոտենալ։ Եթե մենք համազգային, այսպես միասնական մոտեցում ունենանք, եթե ես Հայաստանում տեսնեի քաղաքական ուժերի միջև երկխոսություն, այսինքն որ բոլորս գործում ենք մի դաշտում, մի նպատակով, այստեղ կարող էի հասկանալ, որտեղ ինչ որտեղ պետք է մեկի բերանով, ասենք, հնչեցնել կոշ դիրքոշը, մի կողմից նաև ցույց տալ մեր իրական մարդասիրական մոտեցումները, այսինքն այս ամենը նույն կոնտեքստի, նույն խնդրի համար, որտեղ վաղը մենք չգիտենք ինչին ինչ զարգացում կլինի, նաև ցույց կտանք, որ մենք ունեցել ենք տարբեր ճակատներ, ամեն ձևով փորձել ենք խնդիրը լուծելու։ Բայց այստեղ մի քիչ վերապահում ունեմ, քան որ ես լինելով քաղաքական մարմնի անդամ, քաղաքական ուժերից մեկի, ես այդ երկխոսության դաշտը քաղաքական ուժերի միջև, որը պետք է նախաձեռնի իշխող քաղաքական ուժը, որտեղ այսպես դոմինանտ այս պահին ինքն է, այդ երկխոսությունը չկա։ Եվ սա արդեն մտահոգում է, սա հենց ծնունդ է տալիս տարատեսակ մեկնաբանությունների, ընկալումների, մտահոգությունների, որտեղ տեղյակ չես ինչ պրոցես և ինչի համար այդ ամեն ինչը արվում։ Եվ այդ կոնտեքստում նայելով, ինձ անկեղծ այդ հռետորաբանությունը դուր չի գալիս, որովհետև կարծում եմ այդ ժամանակ պետք է հենց Մեհրիբան Ալիևայի պատասխանին հնչի այլ պատասխան, ավելի այսպես չասեմ, որ մենք պետք չի սրացուն այդ այն, բայց համարժեք պետք է պատասխան տալ, ոչ թե այդ նույն ժամանակ այսպես խաղաղության կոչեր հնչեցնել, որովհետև բոլորս էլ ուզում ենք խաղաղություն, բայց ում հետ, այսինքն մենք նայեք հակառակորդ ուզում է, մենք խոսում ենք այսօր մի հակառակորդի մասին, որը ինքը նորից եմ կրկնում, պոտենցիալ թշնամի է, ինքը մեր տեսակի հայատյաց տեսակ է, որի կյանքի երազանքը մեր տեսակի իսպար չգոյությունն է։ Եվ նույնիսկ բանակցային գործընթացները, կարծում եմ, պիտի մի փոքր մոտեցումը փոխվի, հատկապես ապրիլյան պատերազմից հետո, և հիմա էլ պետք է, այսպես ասած, նոր մեկնարկային շրջաններ կարելի լրիվ այլ մոտեցում տվել։ Մենք պետք է, կարծում եմ, հայտարենք, որ հայկական կողմը, մենք կբանակցենք միայն այն դեպքում, երբ որ տեսնենք Ադրբեջանում բանը փոխվել, որ իրենց դասագրքերը փոխում են, որտեղ իրենց պատմության դասագրքերում ամբողջ Հայաստանի Հանրապետություն ներկայիս պատկերված է որպես արևմտյան Ադրբեջան, իբրև իրենց պատմական հայրենիք, այսինքն այն հայատյացությունը, որ այսօր կա իրենց սերում դաստիարակել եւ այն, այդ ամենում, եթե մենք տեսնենք հակառակ պրոցեսներ, միգուցե փոքր այլ ձևով արդեն խոսենք, բայց սա պիտի նախապայման դնել, մենք պետք է համոզվենք գործով, որ դու իսկապես խաղաղության ես ձգտում, այլապես այս բանակցությունը լավ է, բանակցել միշտ է պետք, անկախ ամեն ինչից արդյունք կլինի, չէ, պետք է այդ դաշտի վրա պահել, բայց մենք պետք է հավատանք այդ բանակցությունների անկեղծությանը, միայն մեր ցանկությունը չի, դա նաև պետք է զգանք հակառակորդի կողմից, իսկ այնտեղ մենք միայն կոշտ, միայն վատ, այսպես մոտեցումներ ենք տեսնում իրականության մեջ, անկախ նրանց բանակցային սեղանի շուրջ ինչի շուրջ են խոսում։ Եղեզյան, դուք նշեցիք քաղաքական ուժերի երկխոսության անհրաժեշտության մասին, սակայն այս դեպքում իշխանության մեջ էլ կարծես այդ երկխոսությունը այդքան էլ չի ստացվում, հա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ նորմալ հանդիպում է ունեցել Ալիևի հետ, դրան հաջորդում է պաշտպանության նախարարի ավելի կոշտ հայտարարությունը եւ նաեւ ադրբեջանական կողմի կոշտ արձագանքները, հա։ Արդյոք նշանակում է, որ այստեղ եւս կան հակասություններ հենց իշխանության մեջ։ Հենց նորից էլի նախորդ հարցին վերադառնամ, հենց այս պահն է, որ այսինքն երբ որ ինֆորմացիայի պակաս ունես, դու չես տեսնում այդ ընդհանուր համախոհությամբ քաղաքական ուժի միջև խնդրի մատուցումը, ներկայացումը գոնե։ Ես չեմ ասում, կարող է ինչ-որտեղ էլի կարծիք հաշվի չառնի իշխող ուժեր, այսպես ասած, ողջամիտ լինի, հաշվի կառնի, բայց ամեն դեպքում գոնե պետք է տեղեկացման մակարդակում որոշակի հասկացվի, թե ուր են գնում։ Հիմա ես հակասություն չգիտեմ, կա թե չկա պաշտպանության նախարարի եւ վարչապետի, այսպես խոսքում եմ, միգուցե նույն քաղաքականության շրջանակում, միգուցե ոչ, ուղղակի, ասենք գնահատել այս պահին դժվար է։ Հիմա հաջորդ է պաշտպանության նախարարի խոսքին, երբ որ Եռաբլուրում վարչապետը ասաց, որ ինքը կազատեր պաշտպանության նախարարին, եթե այլ բան ասեր, այսինքն դրանով ցույց է տալիս, որ նույն քաղաքականության ընդհանուր մասն է։ Հիմա դա ինչքանով է այդպես, թե այսպես իրավիճակային հարմարեցում էր, սա այս պահին հստակ տեսանելի չէ, եւ այդ, գիտեք ինչ, ամենակարևորը փող վստահությունն է, պետք է այդ մթնոլորտը ստեղծել, այսօրվա իշխանություններին տալված այդ հնարավորությունը, այս իշխանափոխությունից, անցյալ տարվա իշխանափոխությունից եւ արդեն ազգային ժողովի ընտրությունից հետո քաղաքական դոմինանտ ուժն են, եւ այսօր իրենք են, եւ այդ խնդիրը լուծող, այսինքն ոչ մեկից ակնկալել, ակնկալել բոլորից կարելի է, բայց լուծող տվողը նա է, ով իրական իրավիճակին տիրապետում է, այսօր այդ ուժն է, եւ կարծում եմ պետք է իրենք ստեղծեն, սա բացառիկ հնացյուն է, կստեղծեն
շատ լավ չէ ստեղծի, ունենանք շատ վատ արդյունքներ այդ ամենում։ Պարոն Եղեզարյան, վերջին օրերին ևս մի աղմկոտ հայտարարություն հնչեց, խոսքը վերաբերում է Իմ քայլը կուսակցության հոգաբարձությունների խորհրդի անդամ Լարա Հարոնյանին, որը նշել էր, որ ապրիլյան պատերազմի օրերին հենց նշել էր, որ սա ամաչելու օր է, ոչ թե մեր տղաների հերոսության եւ այլն։ Սա կարելի է համարել, որ նաև իշխանության որոշակի այն տեսակետներից մեկն է, որը նրանք փորձեցին բարձրաձայնել նաև Լարա Հարոնյանի բերանով։ Տեսեք, որ ասում ենք իշխանության տեսակետ, այստեղ մի քիչ անորոշություններ կան, որովհետև հենց այս իշխանապողությունն այնպեսին էր, որ, այսպես ասած, ցունամի ալիքով բազմատեսակ ուժեր, այսպես միասին եկան առաջ, և նաև ժողովրդի, այսպես դժգոհության մթնոլորտի ֆոնի վրա, և Իմ քայլը, կարծում եմ, ինքը միատար դեր քաղաքական ուժ չի, այսպես հստակ տեսլական ունեցող բան, այսինքն դեպքերը արագ զարգացան, ձևավորվեց ուժը, բայց հանուն ինչի է ձգտում, նո մի քանի կետեր, ասենք, չգիտեմ, կոռուպցիայի դեմ պայքար բան անկարելի է, բայց ընդհանուր երկիրը դեպի ուր է գնում, դեռևս չի երևում, դեռևս չի հասկացում, սա պետք է այդ հստակ ծրագրային մոտեցում լինի, որ մենք կարողանանք հասկանալ ինչ է։ Հիմա այս, այսպես ասած, այս լղոզված այս ընդհանուր կոնտեքստի մեջ դժվար է ասել, այ իշխող քաղաքական ուժի մոտեցումն է, թե մեկի ինքնագործնություն է, որտեղ մենք ոնց որ տեսնում ենք շատ դեպքերում նույն քաղաքական ուժի մեջ տարբեր մարդիկ տարբեր դիրքորոշումով մեկը մեկից կամ անտեղյա կամ ինքնուրույն ինչ որ մոտեցումներ։ Իհարկե Լարա Հարոնյանը ինքը ԿՊ-ի հոգաբարձությունների խորհրդի անդամ է, հիմա չգիտեմ այդ ինչ կարգավիճակը եւ ինչ է տալիս, բայց նաեւ հաշվի առնենք իր անցյալը, իր գործնությունը, այդ գեղեցիկ մարդասիրական, այսպես առաջին հայացքից թվացող անունների տակ, բայց իրականում տարիներով դրսից ֆինանսավորվող, այսպես քաղաքականություն է իրականացվել։ Եթե այդ գրանտային ծրագրերը չլինեին խաղաղության համար, բանակի դեմ, այսպես բանակում իբրև խնդիրների լուծման եւ այլն, որ տարիներով այսպես փորձել են բանակը նաեւ վարկաբեկել եւ այլն, չլներ, միգուցե այդպես մարդը այս տեսակետ ունի, մոտեցում ունի, բայց հիմա ես ձեզ ուրիշ բան ասեմ, հենց նույն օրը, այդ օրը նաև կարծեմ խոսքի ազատության միջազգային օր էր, և ես չեմ բացառում, որ նաև դրա հետ է կապված, որ այսինքն պրովոկացիոն մի խոսք է ասում, որը հաստատ լավ գիտեր, ինքը չեմ կարծում, չգիտե թե հայ հանրությունը ինչպես կընդունի, նման խոսք է ասում, բնականաբար հայտնվում են քննադատողներ, իհարկե կիրթ մարդիկ մի քիչ ավելի կոռեկտ բառապաշարով քննադատության, դա ամեն մարդ իր այսպես գիտելիքների եւ այսպես դասիրակության արդյունքով է արձագանքով, մարդիկ կան շատ ավելի կոշ, միջի բռնության այսպես իհարկե չեն անում, բայց հրապարակային հայտարում են եւ այս ամեն ինչը կարա նպաստի, որ նոր գրանտներ, որ ասես տեսեք Հայաստանում չկա բան, այստեղ աշխատանք կա, որ հանրությանը պետք է դա նոր գրանտներ ստանալու, ես չգիտեմ ակունք ինչն է, բայց ինձ համար դա չի էական, թե մի անձը ինչ ասեց, էական թե հանրությունը ոնց արձագանքեց, եւ բարեբախտաբար մեր հանրությունը դեռևս այս հարցում առողջ են նայում։ Պարոն Եղեզարյան, քննիչի, քան որ անդրադարձակ քննադատություններին, վերջին օրերին քննադատություն հնչեց նաև Հոյդայի հասցեին, նկատի ունենալով այն, որ դատախազության առջև տեղի ունեցավ ցույց Պրոշյանի գյուղապետ Հրաչ Մուրադյանի սպանության վերաբերյալ։ Հիմնական քննադատությունն այն էր, որ ժամանակին Հոյդան իշխանության մաս է կազմել, սակայն այն ժամանակ դատախազությանը մոտ ինչի՞ չէր բարձրաձայնում այս հարցը, եւ ինչու հիմա որոշեց բարձրաձայնել։ Ինչ կասեք այս մասին։ Առաջինը սկսեմ նրանից, եթե դուք նկատել եք, արդեն տևական ժամանակ է համակարգված այսպես հակակարողությունը գնում դաշնակցության հանդեպ։ Իհարկե սրան տուրք են տալիս նաև գիտելիքներ, այսպես պակաս ունեցող, տեղեկություն ունեցող մարդիկ նաև այս բանին, բայց նաև ուղղորդված որոշակի շրջանակների կողմից ուղղորդված, մենք ինչ խոսանք, լավը, վատը միշտ միանգամից տեղում հայտնվում են, մենք անգամ նկատել ենք սոցիալական ցանցերում, որ այսպես ասած ավտոբոտեր են աշխատում, այսինքն հատուկ ծրագրեր, որ դու ասենք նյութ ես անգամ տեղադրում 5-10 րոպետո, որ դեռ հանրության մեջ հատուկ են մարդիկ են տեսել, միանգամից ասենք հայտնվում է մի քանի հարյուրա դիսլայք, հայ հոյանք են մեկնաբանություն դաշտում, հայ հոյանք անգամ պատրաստի ծրագրեր են ֆեյքերի տեսքով, այ երեք վարչապետն էլ խոսում էր, լավ կլինի, որ այդ պայքարի ուղղությունն այդ թե կես ուղղությամբ պարտադիր չի միայն իշխանության, այլև կեղտոտ մթնոլորտը այդ ստի վրա հենված վարկաբեկելու պետք է ուղղակի արմատախիլ անել։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ մեր ընկերոջ Հրաչ Մուրադյանի դավադիր սպանությանը, որովհետև այլ կերպ չես կարող բնութագրել, երբ որ իր պարտականությունը կատարելուց իր համայնքում անհասկանալի տեղից գնդակից զոհվեց, այստեղ
տեսեք, նույն հարցի մեջ փորձում են ապատեղեկություն տարածել։ Մենք դրա համար փորձեցինք հանել որոշակի ժամանակագրություն, սկսած 13 թվականից, թե դաշնակցությունը ինչ քայլերը ձեռնարկել։ Եվ այդ շարանը անգամ մենք 3 հոյդա Գերագույն Մարմնի ներկայացիչը ընկեր Իշխան Սաղաթելյանը հրապարակեցել, անգամ այդ ցանկեզոր նայեցի, դեռ ամբողջ ական չէր, էլի բաներ կար ավելացնելու, թե ինչքան քայլեր են ձեռնարկվել։ Եվ սա անհարկի մեղադրանք է։ Հիմա խնդիրը ուրիշ է, որ մենք նախորդ իշխանության ժամանակ էլ փորձել ենք լուծել։ Խնդիրը չէր քնածվում, այսպես չէր փակվում, բայց ընթացքը չենք տեսնում։ Անընդհատ մենք պարբերաբար եւ ազգային ժողովի մակարդակում այն ժամանակ հույդա պատգամավորները եւ կուսակցության վերադաս մարմինների ներկայացիչները համապատասխան մարմինների այսպես իրասու անձանց այդ հանդիպելով փորձել են ընթացքների, զարգացումների մասին տեղեկանալ, վերջիվերջո սա մենք չպիտի լուծենք, էլի, սա իրավական հարթության խնդիր է։ Մենք պետք է հետամուտ լինենք, որ եւ պահանջենք, որ համապատասխան մարմինները իրենց գործով զբաղվեն։ Եվ այս իշխանապահությունից հետո էլ դեռ անցյալ ամռանը այս թեմայով քննարկում եղել է եւ դատախազի հետ եւ նոր եկող քաղաքական ուժի ղեկավարության հետ, որ կարեւորել ենք այս խնդիրը, այդ ժամանակ էլ ասվեց, որ ընթացքը պետք է շարունակվի, մենք հետո տեղեկանում ենք, որ ամիսներ առաջ գործը կարճել են։ Եվ սրանով էր պայմանված, մենք մի քիչ ավելի շուտ կարող ենք բողոքի ակցիան սկսել, ուղղակի հաշվի առնելով, որ Հրաչ Մուրադյանի սպանության 6-րդ տարեդարձը, այսպես այդ տարեդարձը տարելուց է մոտենում էր, հոշեցին հենց խորհրդանշական հենց այդ օրը բողոքի, մենք ամեն տարի միջոցառումներ այդ օրը անում ենք եւ հոշեցինք հենց այդ օրը անել, հանդիպելով պահանջելով դատախազին, որպեսզի գործը վերաբացվի, փոխվի քննչական ամբողջ կազմը, մեխանիզմներ ներդրվեն, որ պարբերաբար մենք ընթացքի մասին տեղեկանանք, որտեղ ասում են կզբաղվենք, ասում են ամիսներ տեկուած, դա տեսնում ես ընթաց չկա։ Հիմա ինչ որ մեխանիզմներ դրվի, որ 10 օրը 1, ամիսը 1 ինչ ընթացներ է գործը ստանում։ Եվ բացի դա մենք նաև վերհանել ենք բազմաթիվ հարցեր, որտեղ Հրաչ Մուրադյանի սպանությանը նախորդող տարիներին էլ մի քանի տարի անընդհատ մահափորձեր, տարբեր կռիվներ, այսպես բաներ եղել են։ Հասկանում եք, այսինքն բոլորը դիտել այս սպանության կոնտեքստում, այսինքն դրանք չէին քնվում անգամ, չէին նայվում։ Մենք իմանում ենք, ինչ գիտեք, որտեղից է խնդիրը, այսինքն այսպես թելը բռնելու համար պետք է ամեն ինչը վերհանել, պետք է իր հետ կապված ցանկացած պատճառները, ինչից են գալիս, ովքեր են ներգրաված, եւ կարծում եմ, եւ որ լուրջ հետամուտ լինեն, անպայման այսպես կծիկի թելը կբացվի։ Մենք այսօր ունենք այսպես մեր վարկածները, մոտեցումները, բայց երբեք ճիշտ չի վարկածներով առաջ շարժվել, որովհետեւ մենք կարող ենք սխալվենք, կարող ենք պատկերանքով սխալ մեկը ստեղծի, լավ իմանալով միջանցնային ինչ-որ փոխհարաբերությունների վատ լինել, մեկ այլ ուժ օգտագործի, որ իրականում չերևա։ Դրա համար այսպես ասած, սա քաղաքական եւ հանրային հարթակում լուծվող խնդիր չէ, սա միայն պետք է լուծվի իրավական հարթության մեջ, քանի որ մենք նաեւ բոլորս ձգտում ենք, որ լինենք իրավական պետություն։ Մենք հիմա ինչ է այս հարցը բարձրացնում, մենք մի հարց էլ բարձրացրինք, լավ, վերջերջո արդարադատությունը մեր երկրում պետք է լինի հավասար, այսինքն նախորդ իշխանության պրակտիկան է շարունակվում, այսինքն մեզ չի առնչվում, լավ, այս հարցը արդեն երկրորդական է, դուրս է մղվում, ասում ենք, չենք ջան, եթե արդարադատվանը, եթե նորմալ իրավական երկիր ենք սարքում, ուրեմն բոլոր խնդիրները, բոլոր այդ անչու պետք է միասնական նույն հավասար արտության մեջ դիտվի։ Եվ կարծեմ ոնց որ առաջին այս հանդիպումը, այս բողոքի ակցիայից հետո դատախազի հետ ուղղակի կարծես կառուցողական մտնոլորտում, ամեն դեպքում այն խոստումների մակարդակում հիմա դատախազը ժամանակ է խնդրել, որպեսզի ինքը որոշակի քայլեր ձեռնարկի եւ մի քանի օր անց նորից հանդիպի մեզ հետ, արդեն հասկանանք ինչ է, ինչ ընթացքի վրա են դրել։ Այս պահին դեռ բան չեն կարող ասել, բայց հուսով եմ, որ վերջիվերջո խնդիրը, հա, մենք նաեւ պահանջել ենք, որ փոխվի ամբողջ քննչական կազմը, նախոր շրջանում ովքեր զբաղվել են, նրանք առաջություն չունենան այս գործի հետ։ Եվ հուսով եմ, որ արդարությունը կհաղթի եւ այս գործը կբացահայտվի։ Պարոն Եղազարյան, դուք նշեցիք այն ֆեյքերի մասին, որոնք համակարգված, հա, հարցակում գործում անկախ նրանից ով է խոսում, ինչ է խոսում, եւ դրանք հիմնականում իշխանությանն են պաշտպանում։ Եվ նաեւ բոլոր ժամանակներում, ասեմ, հա, եւ նաեւ ակնհայտ է, որ իշխանապահության ժամանակ նրանք բավական լուրջ դերակատարություն ունեցան։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը կարելի է ասել, որ հենց իրենց ֆեյքերի մասին է խոսքը։ Չեմ կարծում, որ ինքը իրենց ֆեյքերին նկատի ունի, ավելի շատ երբ որ այսօր իշխանությանն են հարվածում,
տեղին թե անտեղին, այո, որտեղ շատ անգամ թեկուզ ես էլ այսօր կոշտանդիմության, այսպես ներկայացիչ եմ, կարելի ասել, այսինքն կոշտ չասեմ, ծրագրային արմատական սկզբունքային անդիմության, բայց նաև երևույթներ կա, որ իմ դուրն էլ չի գալիս, որտեղ զգում ես, որ ստով ու զրպարտանքով էլ կա։ Բայց պետք է մի բան այսօր իշխող քաղաքական ուժը հաշվի առնի, որ այդ ձեռագիրը նախկինում իրանք ունեին նաև։ Չէ՞, որ այդ նույն ձևի ապատեղեկատվություններ բան է, ասում եմ, ինչ տվեցիր, այն էլ ստանում ես, այսինքն սա, այսպես ասած, բումերանգի էֆեկտ էլ է, էլի, բայց նախորդ իշխանությանն էլ, չէ՞, վերջերջո ինչ ա եղավ, շատ խնդիրներ կար նախկինում, շատ, որոնք լուծման կարոտ էին, որոնք դանդաղ էին առաջ շարժվում, չգիտեմ, որոշ հարցեր արագ էր, բայց տարիներով ստեղծվեց իշխանության դեմոնիզացում, այսինքն այնպիսի բան, որ այսօր այդ համատարած, որ այսպես ասում ենք, էյֆորիա, զոմբիացում եւ այլն, որ մարդիկ արդեն մոռանում են, ասում լավ, ժողովուրդ մոռանում եք, դուք ապրել եք, հեչ լավ բան չի եղել ձեր կյանքում, այսինքն հարցը ինչի, ով է քաղաքական իշխանության վրա, որ իշխանության վրա, որ քաղաքական ուժն է, այստեղ կարևոր է, որ հանրությանը չպետք է այսպես փչացնել, կոպիտ ա մի քիչ հնչում, բայց էտա, երբ որ անդա տրամադրում ես, վերջի վերջո, երբ որ դու տրամադրում ես մի քաղաքական ուժի դեմ, դա նաև սկսում է տրամադրվել ընդհանրապես պետության դեմ, որտեղ շատ դեպքերում, ասես չի, որ բոլորը քաղաքական են, գիտելիքների բարձր պաշար ունեն եւ երևույթները կարողանում են ճիշտ վերլուծել, կարողանան իշխող քաղաքական ուժը պետությունից անջատ տեսնեն, դա շատ դեպքերում նույնականացնում է եւ այս հարվածը վտանգավոր է դառնում, որտեղ այդ ձևի հարվածներում նաև արժե զրկվում է պետական ինստիտուտը, հանրության վերաբերմունքը իր երկրության անդեմ շատ բան փոխվում է, իսկ սա ոչ մի քաղաքական ուժի կարծում եմ ձեռք չի տալիս, որտեղ երբ որ հանրությունը այդպես են դառնում, հետո դու ես գալիս իշխանության, շատ լուրջ խնդիրներ ես ունենում այդ հաղթայլու, հիմա այդ եմ ասում, որ ստեղծվեց ինչ որ վիճակ, մարդիկ հավատացին, որ բան է փոխվում, պետք է դրա համար այսօր իշխանությունները թեկուզ էլի որոշակի հարվածներ ստանա, վերջիվերջո այնպես չի, որ միշտ բոլորը կողնակից են լինելու, մեկը շահադիտական, այսպես խնդիրը, մեկը վիրավորվածի կեցվածքով, մեկը չընդունելով մոտեցումները, կարող միշտ դու ունենալու ես այսպես քեզ հարվածողներ, ուղղակի պետք է կարողանաս տարանջատել նրանց եւ կառուցողական քեզ հարվածողներին, այդ հարվածելը, ասենք, ընդդիմություն նկատի ունեմ, էլի, որոնք նկատում են գործնական մեջ սխալ, որոնք դրա մասին բարձրաձայնում են, պետք է լսել, պետք է խոսել հետները, պետք է հաշվի առածվես ամեն ինչը, եթե այդ առողջ երկխոսությունը չձևավորվեց, ապա ինչ է ստացվում, փակվում ենք ինքներս մեր մեջ, ով մեզ բան ասաց, ուրեմն վատն է, ով մեզ քննադատեց, ով բան արեց, եւ միանշանակ սխալ ընթացք է դա դառնալու։ Եվ սա, գիտեք ինչ, նախորդ ժամանակաշրջանի սխալներ են, որը զգում ես, որ նոր իշխանության մեջ էլ ա սկսում մտնել, էլի, այսինքն այդ չուզենան քննադատվեն, չուզենան լսեն ուրիշներին, սա լավ տեղ չի տանելու, հաստատ, որտեղ եթե դու սկսում ես միայն քեզ գովերքողներին լսել, հաստատ փչանում ես, միանշանակ փչանում ես, այսինքն դու քեզ թվում ա դու անսխալական ես, արդեն խնդիրները այնպես, ինչպեսին կա, չես նկատում, եւ դա վաղ թե ուշ հանգեցնելու է նույն ճանապարհին, ինչը հանգեցրեց հանրապետական կուսակցության պարագայում, այսինքն նույն ընթացքն է ունելու։ Դա Հոյիդան ի սկզբանե հավատում էր այս իշխանապողությանը, փորձում էր համագործակցել, երբ հասկացաք, որ սա ճիշտ ճանապարհ չէ եւ կտրվեց այդ համագործակցության տեղը։ Տեսեք, հարցադրման մի քիչ ձևը, մի քիչ ուրիշ ձև է, ես ուրեմն ասեմ, Դաշնակցությունը ոչ թե հավատում է այս իշխանապողությանը, Դաշնակցությունը հավատում է, որ պետք է իշխանապողություն լինի։ Եվ այդ իշխանապողությունը տարբեր ձև, տարբեր ժանակ, տարբեր ձև ենք տեսել։ Մոտեցում են, պետք է վատից ազատվել, լավը զարգացնել։ Հիմա նախորդ շրջան, երբ որ մենք կոալիցիայի մեջ ենք, համագործակցում ենք հանրապետական կուսակցության հետ, էլի էս մոտեցումներ։ Ախր մենք քաղաքական ուժ ենք, մենք չենք կարող կենցաղային մակարդակում ինչ-որ մոտեցումներ ցուցաբերել։ Վերջիվերջո այդքան մեզ քննադատեցին համագործակցի, մարդիկ ասում են, ինչի շուրջ էիք համագործակցում։ Վերջիվերջո մենք չենք համագործակցել թալանելու, չենք համագործակցել կոռուպցիայի, կոնկրետ հստակ ծրագրային մոտեցումներ են եղել, որտեղ մենք առաջն ենք կարևորել երկրի անվտանգությունը, Արցախի հարցը եւ այլն։ Այսինքն այն քաղաքական ուժերը, որոնք մեր մոտեցումը, մենք պատրաստ ենք նրանց հետ համագործակցելու, անկախ նրանից, դա կլինի իշխանական դաշտում, թե կլինի ինդիմադիր։ Տեսեք, միջև կոալիցիան մենք դրանից առաջ էլի այն քարյակի ֆորմատ էին փորձում ինդիմադիր դաշտում ձևավորել, մոտեցումը ի՞նչն էր։ Լավ, մենք բոլորս իրարից տարբեր ենք, ունենք այսպես սոցիալիստականից միջև լիբերալ ուժերի ներկայացուցիչներ ենք, կամ մեկս այսպես քաղաքատնտեսավարական հարցերում այլ մոտեցում ունենանք, բայց մենք ի՞նչ ունենք ընդհանուր միավորող, կա սենց խնդիրներ, այս հարցում մենք ունենք միասնական դիրքորոշում, ուրեմն պետք է միավորվենք այս հարցում,
Այսինքն մեր մոտեցումը ամենուր մեզ աղել։ Հիմա եկավ մի բան, որը հենց այդ մոտեցումը ունեցանք հանրապետական կուսակցության հետ։ Այսինքն մեր մոտեցումները, հիշում եք, 7 կետով ժամանակին, որ շարադրել էինք, որտեղ նաև նույն Արցախի խնդրի հետ կապված սահմանադրական փոփոխություններ, այսինքն մեզ ընդառաջ եկավ իշխող քաղաքական ուժ այդ հարցում։ Այստեղ ինչն եմ կարևորում, որ մարդիկ պիտի տարանջանեն, թե մարդիկ ինչի համար են իրար քաղաքական ուժեր ինչի համար են համագործակցում եւ դա այսպես հավերժ զուլում չի կամ բան չի։ Խնդիր կա, նույնիսկ պատերազմների ժամանակ թշնամին է թշնամու այդ համագործակցությունը թե հայտնում է երրորդ թշնամին, որը երկուսի համար վտանգ է։ Այսինքն, երբ որ մենք Հայաստանի առջև տեսնում ենք այդ վտանգ մարտահրավերները, անկախ նրանից, որ քաղաքական ուժն է, նրա հետ պետք է համագործակցենք։ Եվ մենք, ասենք, մենք մեր նավով, մեր ընթացքում, մենք գիտենք մեր նպատակը, մենք գնում ենք սրան, այս ճանապարհին ով կհանդիպի մեր հետ նույն ընթացքում, մենք նրանց հետ գնացող ենք։ Այդ ընթացքում սխալներ ունեցել է Հոյիդան ձեր գնահատմամբ։ Չի կարող չլինել սխալ։ Չի անում մենակ, այսինքն մի սխալի անում միայնն է, ով ոչինչ չի անում։ Իրա սխալը միայնն է, որ ոչինչ չի անում։ Եթե դու գործ ես անում, բնականաբար սխալներ թույլ կտաս։ Գուցե նպատակները տազնիվ են եղել ի սկզբանե, բայց հիմա երբ որ անցնում է ժամանակ, դու պիտի միատ ուղակի կարողանաս հետահայաց նայել քո անցած ուղին եւ այնտեղ ինչը լավ է պահել, որտեղ տեսնես խնդիրը, որտեղից է գալիս, փորձել ձերբազատվել։ Բնականաբար այդ առումով մենք շատ լուրջ վերանայում ենք եւ ես անկեղծ ասեմ, հայրականության մեջ այլ քաղաքական ուժ չեմ ճանաչում, որ այդպես ինքնա քննադատության զբաղվի։ Գիտեք, մենք հանրությունը սպասում է, որ պետք է հրապարակային, այն չէ, մենք մեր մեջ ենք։ Մեր խնդիրները մեր մեջ ենք բացում, որտեղից է գալու, ինչից է գալիս։ Հիմա ես պարզ մի օրինակ բերեմ, ես նայում եմ թե տարիներով թե դաշնակցությունը ինչքան բան արել Հայաստանում։ Հասկանում եք, մենք պոպուլիզմով չենք զբաղվել, երբևիցե չենք կարևորել, չենք դրա մասին, ասենք, բարձրաձայնել, անթատ բան անել, բայց գումես, որ սխալ է։ Պետք է քարոշչական այդ տեխնոլոգիաները օգտագործես եւ պետք է ժողովրդը տեղեկանա, որտեղ մարդը որտեղից իմանա, ես չեմ հասկանում, որ այդ, ասենք, մենք ուղեկից կառույցներ ունենք, որ այդքան, ասենք, թեկուզ գործեր են անում, բանան, դա դաշնակցության հետ կապ ունի, դա կուսակցությունն է ուղղորդում այդ խնդիրները, օրինակ լուծելու։ Այ մեր հիմնական բացը սա է, որ այսպես ասեմ, դաշնակցությունը ինքը իր բնույթով լինելով ինտելեկտուալ կուսակցություն, մենք մի քիչ մեր հռետորաբանությունը շատ ավելի այսպես բարձր հարթակի համար ենք օգտագործել, այսինքն օգտագործել ենք բառապաշար, խոսել ենք այնպիսի լեզվով, որը հետ հիմա ես ինքս եմ սա նկատել, էլի, որ ասես հետայած նայում եմ, ասեմ, լավ, ես ճիշտ բաներ ասում եմ ինքերը, բայց ինչքանով հասկացավ հանրությունը ինքին ինչի մասին է խոսում։ Ինչ որտեղ մեր լեզվի լեզուն էլ մի փոքր պիտի փոխենք, որ քո, որտեղ կարևորը սա է, պիտի հանրությանը քո միտքը գաղափարը տեղ հասնես, եթե չի ասում, մնացածը արդեն անիմաստ է, ինչքան էլ դու ազնիվ նպատակի համար ես բանում։ Հիմա շատ անգամ եղել է, մեզ տարբեր հարվածներ են տվել, կողքից սուտ քննադատություններ, այսպես կեղծիկներ, զրպարտանք, շատ դեպքերում ասենք մեր ընկերները չեն կարևորում, ասեմ, լավ, դե մենք կարող գիտենք ճիշտ բան ենք անում, թե ինչ կասեն, բայց չէ, այդ էլ այն, ոնց որ ասում եմ, իշխանության դեմոնիզացումը, նայես դեր, երբ որ դու չես անդրադառնում, ժամանակին չես կանխարգելում, կաթիլ-կաթիլ կուտակում է, ես սկսում է թյուր պատկերացում։ Դու ասենք հասկանում ես, ասենք ծիծաղելի զավեշտի հասնող էլի, երբ որ սոցիալական ցանցերում կարդում ես դաշնակ դավաճաններ, հասենք մի քաղաքական ուժի մասին, որը ընդամենը 2-3 տարի առաջ նույն ապրիլյան կռվի ժամանակ որպես քաղաքական ուժ ամենակազմակերպված եւ պատրաստական անձնավորության գնով շարքերը տեղն ու տեղը հայտնվեցին Արցախում սահման պահելու։ Հայաստանյան այս շարքում Հոյիդային դավաճանային անվանում նաեւ քանի որ աջակցեցին Ռոբերտ Քոչարյանին, կուզեի սրա վերաբերյալ, հա, ի վերջո լույս սփրենք, կա այսօր համագործակցություն Ռոբերտ Քոչարյանի եւ Հոյիդայի միջեւ եւ առհասարակ այն քաղաքական ուժն որը գոնե առերևույթ աջակցություն փորձեց ցուցաբերել, արդյոք փոշմանում եք թե ոչ։ Լավ, ես նախորդ հարցը դեսատ բան թողեցի ու եւի շարունակեմ վերաբերել մեր նոր իշխանությանը, մեր աջակցելուն։ Լսեք, դուք գիտեք ինչ է, երբ որ ինչ որ մի բանի մասին խոսում են, պետք է մի հատ հիշեն այդ տվյալ ժամանակաշրջանը։ Մենք գտնվում էինք հանրապետական երկու կոալիցիայի մեջ, երբ որ իշխանափոխությունը եղավ։ Մենք այդ ժամանակ անգամ Սերժ Սարգսյանին որպես վարչապետ դաշնակցության ֆրակցիան կողմ է քվեարկել։ Դա թաքցնելու բան չի, կա իրականություն, բայց հարց պետք է դա ինչի են կողք քվեարկել, որովհետև դրանց 1 տարի առաջ կոալիցիա ենք ստորագրել, կոալիցիոն հուշագիր, որտեղ գանե որ մեծ կոալիցիայի մեջ մեծ քաղաքական ուժը, այսպես թվականակով տոկոսայինով պարլամենտում հանրապետական էր, այդ իրավունքը վարչապետի թեկնածու առաջ քաշելու հանրապետականին էր վերապահված, այսինքն ինք ում էլ դներ, պետքա կողք քվեարկենք։ Հիմա Կարեն Կարապետյանին կդներ, Վիգեն Սարգսյանին, թե Սերժ Սարգսյանին, արդեն բան չի,
Ուրիշ բան որ մենք ունենք տարբեր մոտեցումներ։ Մենք ընկերային խորհուրդներով կասենք ճիշտ կներ սենսաններ, ունենք անձնապես ես դեմ եմ եղել որ Սերժ Սարգսյանը առաջադրվեց։ Զուտ գիտեք ինչա, մենք արևելյան ժողովուրդ ենք, ինչքան էլ արևմտյան արժեքների իզբաներից խոսենք, այսպես ասած կա տղամարդու բերից ելած խոսք հասկացություն, էլի ասենք ժամանակին ինքը ես չգիտեմ, կարա չախոստանալ, բայց ասելա որ չեմ առաջադրվի։ Եվ սա կարծում եմ հենց վճռական նաև դերակատարություն ունեցավ ժողովրդի իր հանդեպ վերաբերմունքին։ Հիմա ինչ-ինչ պատճառ է, միգուցե այդ 2-3 տարի մեջ քաղաքական ուժում ինչ որ փոփոխություններ եղավ, իրավաճորդի խնդիրը այնպես ինչպեսին ուզում էր չեղավ։ Ամեն դեպքում գիտեմ որ Սերժ Սարգսյանը ինքը կար ժամանակով էր ուզում լինել վարչապետ, ֆրանկոֆոնիայից հետո ինքը պատրաստ էր, այսպես էր իր մոտեցումը, հիմա դա իր խնդիրն է, այդտեղ չեմ անդրադառնում։ Մենք հիմա ինչու պաշտպանեցինք, որտեղ մենք ինքներս կողմնակից ենք եղել փոփոխությունների։ Մենք համագործակցել ենք իշխանության հետ նրա համար, որպեսզի բան փոխվեր։ Որտեղ երբ որ մենք տեսնում ենք այդ որ ընդդիմադիր դաշտում այդ ժամանակ ոչինչ ուղղակի հնար չի, քեզ չեն լսում, քո խոսքը չի ասում, իշխանությունը այսպես ասած կուր համակարգ էր։ Մենք այդտեղ այ սահմանադրական փոփոխություններով հենց այս քանդվեց առաջինը, փոխվեց, որտեղ կարող էր, որտեղ գիտեք ինչ է, Հայաստանում տարիներով ձևավորվել էր մի վիճակ, որի արդյունքը նաև մարտի 1-ը, երբ որ ամեն ինչ կամ կորցնում ես, կամ քոնն է, սա նկատի ունեմ ընտրապայքարի արդյունքում, այսինքն իշխանությունը երբ որ կորցնում ես, զրո։ Եվ այստեղ էլ աբսուրդներից մեկն էլ է, որ եթե նույնիսկ դու քեսին մոտ ես համարը, մի քիչ ես, դու ոչինչ ես։ Հիմա հիշենք Ռաֆի Հովանեսյանի, ասենք տեխնացիոնը նախագահի, ասենք քիչ տոկոսային տարբերությամբ էր տարբերվում։ Բայց ասենք ինքը կամ նախագահ լինում է, կամ չի լինում, նույնիսկ Սերժ Սարգսյանը կամ լինում էր, կամ չէ։ Ով իշխանության վրա բնականաբար ատամներով պայելու էր, որ հասկանալով որ կորցնում է ամեն ինչ։ Եվ սխալն էլ է դա, որ նաև այն մուսը, որը չդարձավ, ոչինչ չի ձեռբերում։ Մենք այստեղ ես մտածում եմ, որ պետք է կարևորվի ընդդիմության դեր, լծակներ պիտի տրվեն ընդդիմությանը, այն ինչը որ նաև եղա, թեկուզ հենց նույն ընտրական բանը այս նոր սահմանադրության, որ առնվազն գոնե 30% պետք է պարլամենտը ընդդիմադիր լինի, օրինակ սա կետերից մեկն էր, եւ շատ այլ տարբեր լծակներ, անձնաժողովների վերահսկման, անգամ դաշնակցությունը, որը տեղ չգտավ այս բանում, մոտեցում ուներ, որ վերահսկիչ պալատն է, հիմա որ բան, պետք է տրվի ընդդիմությանը։ Այսինքն ով գալիս է որ քաղաքական ուժը իշխանության, բնականաբար ինքը տնօրինում է բյուջեին, եւ որպեսզի դու ինքդ էլ չփչանաս, պետք է նրա նկատմամբ վերահսկողությունը 10 քոնդ ընդդիմադիրներին։ Եվ սա կբալանսավորեր Հայաստանում քաղաքական առողջ կյանքը, որտեղ հիմա տեսեք, մենք դաշնակցության մոտեցումներից մեկը ո՞րն է, որ մենք ինքներս ենք հասկանում, որ իշխանությունը գայթակղի չէ, քաղցր բան է, երբ որ հասնում ես իշխանության, այդքան հեշտ չի հրաժարվելը։ Եվ քանի դրան չես եկել, դու ինքդ պետք է ստեղծես մեխանիզմներ, այնպեսի որ հենց առաջինը պաշտպանես ինքդ քեզ փչանալուց, չայլասերվելուց։ Եվ հենց այդ մեր մոտեցումը դա էր, որ առաջ քաշում ենք, որ պիտի վերահսկիչ պալատը տրվի ընդդիմությանը։ Այսօր ես եմ իշխանության բյուջեին տնօրինում։ Բյուջեի նկատմամբ վերահսկողությունը իմ քաղաքական մրցակիցները պետք է անեն։ Ինքը պիտի շահագրգռվի, որ իմ մոտ խնդիրներ հայտնաբերի, ես էլ պիտի վախենամ, չէ՞, գիտեմ իմ մրցակցի ձեռքնա, ես էլ պիտի այդ բյուջեին հանդեպ այնպեսի վերաբերմունք հոգատար ունենա, որ առիթ չտամ իրան։ Եվ սա կբերեր նորմալ քաղաքական դաշտի։ Ինչը որ ցավոք սրտի այդքան էլ այդպես չի լինում։ Հա, մենք Նիկոլ Փաշինյանի ոչ թե անձին պաշտպանեցինք, մենք պաշտպանեցինք ժողովրդական շարժումը այդ ժամանակ, որտեղ դա սա մեր մոտեցումն էր։ Էլ եմ նորից վերադառնամ մի փոքր էլ հետ, մենք նախկինում տեսանք, որ ընդդիմադիր դաշտում բան չի փոխվում, այստեղից գնացինք ող երկխոսության իշխող քաղաքական ուժը, սա էլ կոալիցիայի հիմքը դարձավ հետո, երբ որ իրենք համաձայնվեցին մեր շատ պահանջների, այդ դեպքում ասենք իմաստը ո՞րն էր, չհամագործակցել, ինքը համաձայն է, իսկ մեր համար կարևորը այդ ծրագրային խնդիրների լուծումն էր, ինքը ընդհանրաց եկավ մեզ։ Եվ սրանը նաև մեր նույն ժողովուրդն է մեզ նպաստել։ Վերջերջում մեկ-մեկ ասում են, որ դուք կոալիցիայի մեջ եք, իշխանության հետ էիք, չգիտեմ, դուք ժողովրդի հետ չեք։ Ո՞վ ասեց ժողովրդի հետ չենք։ Այդ 17 թվականին մեր ժողովուրդը չընտրեց հանրապետական կուսակցությանը։ Հարցը այն չի, թե ինչպես ընտրեց։ Հարցը, ասենք, որ այսօր խոսում ենք, այսպես 10,000-ական դրամներով, բան, ամեն դեպքում ընտրա տեղամասերում կեղծիկ չեղավ, չէ՞, լցոնում չեղավ, թվերի փոխել չեղավ, դա այն քվեն էր, ինչը տվեց ժողովուրդը, մարդը փող վերցել էր, չէ՞ վերցել, ամեն դեպքում իր քվեն, որ
քվյատու փետևում նշել էր, արել էր, դրանով նույն ձևավորվեց։ Մենք հենց ժողովրդի ընտրած իշխանության հետ ենք, այլ տարբերակ չեն մնում։ Երբ որ դու տեսնում ես հանրությունը թե տարբերակով է գնում, մենք պետք է շարունակենք համագործակցել նրա համար, որովհետև այլ տարբերակ խնդիրների լուծման չկար։ Ես համար անսպասելի էր ինչ որտեղ նաև, այսինքն սա էլ նաև մեր, այսպես ասենք, ինքնակնադատը, որ մենք այսինքն տեսնելով դա, նույն 12-17 թվականի ընտրությունները, մենք ասենք, որ սպասելի չէ այս ժողովրդից հեղափոխական այլ ընթացք։ Հիմա ինչ տեխնոլոգիաներ աշխատեցին, ոնց եղավ, որ ժողովուրդը արթնացավ 18 թվականին եւ այս բանը, բայց ամեն դեպքում երկրում առաջացավ աննորմալ վիճակ, ցնցումային, իսկ մենք արտաքին ճշնամի ունեցող պատերազմի մեջ գտնվող երկիր ենք։ Հիմա միգուցե մեկ ասում է շահարկվում է այդ հանգամանքը, չէ, չի շահարկվում, որտեղ նույն 2008 թվականի հենց մարտյան իրադարձությունների ժամանակ Արցախում մենք մի քանի դիրքեր կորցրեցինք։ Հանրությունը ավելի լավ տեղյակ չէ ժամանակ, եւ սա է պատճառը մեկը, որ նույնիսկ այն ժամանակ ուժեղացրինք իշխանական կողմը, որտեղ քաոսից դուրս գալու երկիր, անկախ նրանց այդ պահին լավ իշխանությունն է թե վատ, թե երկու ստաբիլություն մտնի։ Նույնը դաշնակցության մոտեցումը սա եղավ։ Տեսեք, աննորմալ վիճակ էր եղել։ Փաստորեն առաջացել էր երկ իշխանություն, օրինական մեկ իշխանություն եւ ժողովրդական շարժման վրա ձևավորված, այսպես ասած, հրապարակային իշխանություն։ Եվ սա ուր էր տանելու, ինչ հետևանքներ կարող էր ունենալ, սա կարող էր, այսպես ասած, ընդհանրապես մեկ պետականություն կորցնելու առաջ կանգնենք, եւ այստեղ պետք էր արագ կողնորոշվել եւ փորձել խնդիրները այնպես լուծել, որ երկիրը բերել ստաբիլության։ Եվ եթե մեր հայտարարությունների շարքը հիշում եք, մոտեցուներ, մենք այդ ժամանակ մաքոքային դիվանագիտության անցանքի, չգիտեմ, հանրությունը, քանի որ շատ դեպքում իր դիվանագիտականը տերմիները չի բանում, բացատրեմ, մաքոքային դիվանագիտությունը դա նա է, երբ որ երկու ուժ իրար չեն շփվում եւ երկուսի մոտ էլ այսպես ուժի գեր կուտակում է լինում եւ սրա բախումը կարող է վատ հետևանքներ տանել։ Այդ դեպքում հայտնվում է մեկ քաղաքական ուժ, որը իր վրա պատրաստակամություն է վերցնում, այսպես ինքնուրույն երկխոսություն, երկխոսող այս երկուսի հետ խոսացողի դերը ստանձնելը։ Եվ դաշնակցությունն է դերը վերցրած, առանձին հանդիպում են գործող իշխանության հետ, առանձին հանդիպում են պարոն Փաշինյանի հետ, այժմ որպես շարժման ցանկում, բայց հոյիտան մնաց ձեռնում այն չէ կարող։ Կարևոր չի, մեզ ախր գիտեք, միչեմ մա մեզ լավ չեն հասկացել, դաշնակցության շահը երկրի շահն է, սա մեր համար սա պոպուլիստական խոսք չի, սա վերացական խոսք չի, մեզ համար մեկ է անգամով է իշխանության վրա գալիս, եթե ճիշտ ընթացքը մենք կարևում ենք, թե ինչ խնդիրներ է լուծում իշխանությունը, եթե այսինքն անկախ նրանից, եթե իշխանությունը համագործակցության առաջարկ կաներ կամ ձեռք մեկներ, միևնույնն է Հոյդան կհամարեր, որ ավարտ այս փուլում ավարտված է իր գործակցությունը, թե նպատակ ինքնանպատակ չեղավ։ Վերջի վերջո, երբ որ պարոն Փաշինյանը մեզ հետ սկսեց այսպես երկխոսել, մենք բնականաբար մեր մոտեցումներն ենք ծրագրային դնում, մենք ասում ենք Արցախի հարցում մենք այս հարցը սենց ենք պատկերացնում։ Դու ինչպես ես պատկերացնում։ Հիմա պարոն Փաշինյանը ասում է, ես էլ եմ այդպես պատկերացնում։ Ասենք շատ լավ։ Հիմա օրինակ երեկոյան ամեն օր հիշում եք հրապարակում, երեկոյան ինքը միտինգից այդ բանից հետո ելույթ էր ունենում։ Ասենք մենք էլ ուզում ենք լսենք հրապարակային, որ ամբողջ հանրությունը հանրության առջև այդ խոսքը ընչի, որտեղ անկեղծ վերապահումներ ունենք, որովհետև 2-3 տարի առաջ Արցախի արձում ասենք այլ մոտեցում կար։ Հիմա մենք ուզում ենք իմանանք, որ Փաշինյանի հետ գործ ունենք նոր այս հեղափոխական իրավիճակում, որը քաղաքական այդ բարձր գիտակցությունն ունի, հասկանում է ինչ է ստանձնելու եւ ուր է տանելու, թե այն Փաշինյանի, որը ընդդիմադիր էր, որտեղ իր մոտեցումները տարբեր էին, եւ այսինքն մեր այդ վստահությունը ճանաչ ձևավորվեց հենց դրանից, երբ որ ինքը որոշ մեր հետ քննարկումներից հետո այդ մտքերը հնչեցնում էր հարթակից։ Մենք տեսանք, որ ինքը հրապարակայնացրեց այդ մտքը, որոնք այսօր ջնջելի չեն, այդ ամեն ինչ արդեն արխիվ է, կա եւ փաստը կա, եւ սա տարավ դրան։ Բայց մենք էլի ենք ասում, մենք ասում ենք պետքա խնդիրը լուծվի համախոհությամբ, ոչ թե ինչ որ մի անձի համար։ Երբ որ հանրապետական կուսակցությունը հրաժարվեց վարչապետի թեկնածու դնելուց, երբ որ պարլամենտական ուժերի մասին է խոսքը, երբ որ Բարգավաճ Հայաստանն էլ հրաժարվեց թեկնածու դնելուց, մենք էլ կան որ այս մոտեցումներ հրաժարվեցինք, այսինքն միակ թեկնածուն մնաց Փաշինյանը։ Եվ նոր դրանից հետո մենք իր անունը հնչեցրինք, որ այո, քանի որ այդպես է, ուրեմն բոլորս իրար հետ պետք է քաղաքական ժամ, երկիրը պետք է այդ պահին ստաբիլություն մտնել։ Ինչ է որ մայիսի սկզբից սկսվեց, արդեն այդ մայիսի սկզբից չէր, մի 10, ասենք 7-8 օր հետո սկսվեց այդ ստաբիլացման, այսպես ասած, փուլը։ Եվ հետո արդեն պարոն Փաշինյանի կողմից մեզ առաջարկ եղավ, մենք անգամ ասեմ հրաժարվեցինք իշխանության մասն, ասենք նախորդ իշխանության մաս ենք եղել։ Հիմա կարծում եմ ճիշտ չի,
ինքը ցանկացավ, որ մենք լինենք։ Այդ դեպքում ասենք, լավ, եթե մենք չմասնակցենք, ասենքն դա կդիտվի, որ դես քեզ կողմ եմ, բայց հետ եմ քաշում, բան, լավ։ Մենք պարոն Փաշինյանին ասացինք, որ մենք ոչ մի հավակնություններ, ոչ մի բանի չունենք, դուք որտեղ նպատակամար գտնենք, պատրաստ ենք աջակցելու, ստանձնելու։ Այն ոլորտները, որոնք տրվեցին, հետո հենց դա մեր ցանկություն չէր, մեր առաջարկը չէր, դա եկել էր արդեն նոր ձևավորվող իշխանությունից։ Բայց հետագայում չգիտեմ ինչ-ինչ անգամ, նաև այդ թիմում արկա, այսպես ասենք, տարաբնույթ ուժերի ներկայացիչներ ասեմ, մտածողության բան, ինչ-ինչ ազդեցություններ եղան, ես զգացինք, որ շփումը սկսում է խզվել։ Ուղղակի չի շփվում, իսկ այդպես չի լինում, երբ որ Արցախի փողոցում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց նախարարի դա հենց ավելի ուշ, ասենք հասկանում եք, երբ որ մի քաղաքական ուժի համագործակցում ես, առաջարկ ես արել, պետք է խորթացել շատ հարցերը, բայց շատ դեպքում տեսնում ես առանց քեզ լսելու, առանց քո կարծիքի, չէ՞ քայլ արվում, սա արդեն սխալ ընթացքներ էր։ Եվ եկավ արդեն օգոստոսից այդ խզումային, այսպես բայց սև ու սպիտակի բաժանը անհասկանալի է, լավ, մենք իրար քաղաքական համագործակցության մեջ ենք այս բայ, նույնիսկ մի երկու մարսպետ, երկու նախարար ունենք, հիմա մենք սև ենք թե սպիտակ ենք ձեր այդ սահմանումներով, մենք էլ արդեն ասում ենք, չհասնակ ում նկատի ու որոշ երջանկի գիտենք ում նկատի ունի, բայց այս հարթության մեջ արդեն դու ինքը, որտեղ դու հասկանում ես, որ դու ոչ սև ես, ոչ սպիտակ ես, քո հարթությունը, քո մոտեցումը լրիվ այլ է այս ամեն ինչում։ Իհարկե սրան նաև, չգիտեմ, երևի մի քիչ տուր տվեցին մեր այն մտածումը, որին մենք մտահոգություն հայտնեցինք Ռոբերտ Քոչյանին առաջին ձերբակալության ժամանակ, որը կապ չուներ, գիտեք, ասում եք, եթե մեկ այս երկրում պետք է արտոնյալ մարդ չլինի, այո, բոլորն էլ պետք է օրենքի առաջ հավասար լինեն, բան, բայց մենք նկատեցինք այդ մեղադրանքի ձևի մեջ, դա կոնկրետ նույնիսկ իշխանությանը չէր ուղված, դա այն մարմիններին, որոնք այդ արդարադարությունն են իրականացնում, որոնք ինչով ձերբակալեցին, մենք սրա հետ կապված ենք մտահոգություն ունենք, որ սա կարա շահարկվի, և մտահոգություն ունենք, որ սա վաղը կդիտեն որպես քաղաքական հալածանք, և այն ինչը, որ մենք ասինք, այն ինչը, որ մեր, այսպես ասած, մեր դեմքին թռան այդ ժամանակ ամառը, հիմա կյանքը ցույց տես, որ մենք լրիվ ճիշտ ենք, այդպես էլ եղավ այդ ամենը։ Այսօր է շարունակվում է, հա, այդ ամենը համարելով, որ Հոյիդան նաև կարող է քաղաքական հենարան լինել Ռոբերտ Քոչարանին, կա համագործակցություն այսօր Հոյիդայի հետ։ Հոյիդան միայն հայ ժողովրդի, Հայաստանի հենարանն է, Հոյիդան չի կարող լինել մի անձի հենարան, այսինքն հասկանում եք ինչ եմ, այսինքն ինքնանպատակ, մարդը սխալ լինի նրան հենարան լինել կամ բան, մենք այդպես մոտեցումներ չունենք, ես հիմա չեմ բանում, սա արդարադատության խնդիրն է, թող ապացի, ով է մեղավոր ես հարցում, ինչ է, բայց ես ձեզ ասեմ, որ այսպես մենք գործնականորեն ամբողջ այս նոր իշխանության շրջանում, անցյալ տարվա իշխանապողությունից հետո միջև մենք գործնականորեն ոչ մի համագործակցություն չենք ունեցել պարոն Քոչարյանի հետ, այսինքն այդ լրիվ հերյուրանքներ են, լրիվ զրպարտանքներ են, ես երբեք չեմ բացառում, որ վաղ թե ուշ կարող եմ լինի, ու հասկանում եմ, ոչ թե հենց Քոչարյան, այլ ընդհանրապես ցանկացած է, մարդիկ շատ կենցաղային մակարդակում են այս ամեն չնայում, բայց մենք վաղը չգիտենք ինչ խնդիրներ ես երկրի առաջ կնի, ով ու հետ է համագործակցի, ինչի ձեռնելով, կարևոր է, թե դու տեսնում ես քո երկրի առաջ վտանգ է, ուրեմն դի համախմբել բոլորին, բոլորին անխտիր պետք է, եւ այսօր այս իշխանությունը հենց այս միսիան պետք է կատարի, հասկանու՞մ եք, ասենք խռով ենք, ինչ որ մեկի չենք խոսում, կամ չգիտեմ, մեկի չենք շփվում, սա քաղաքական կատեգորիա չէ, էլի հենց Փառք Աստծո Դաշնակցությունը այն քաղաքական ուժն է, որը այդ խնդիրը չունի, մենք չկա մի քաղաքական ուժ, մի անձ, որ մենք չկարողանանք աշկերին նայելով հետը խոսել, չկա այդպիսի բան, եւ այդ տեղը պիտի լինի բոլորի հետ խոսալու, որտեւ ամեն ժամանակ իր խնդիրներն է գալու, եւ պիտի կարողանաս երկխոսության մտնոլորտ ստեղծել, պիտի շփման հարթությունը տեղը թողել, եւ հարաբերություններ կառուցել ոչ թե խռով կանի կամ իրար վիրավորելու բանով, այլ լրիվ գործնական հողի վրա։ Այդու անդերտ Ռոբերտ Քոչարյանին քաղբանտարկյալ համարում եք, թե ոչ։ Այսպեսի պրոցեսը, եթե շանկի կարելի է, այո, համարել արդեն քաղբանտարկյալ։ Հիմա ես չեմ բանանում այս պահին։ Հələ մի հատ հասկանանք այս մեղադրանքները, ուր են տանում, ինչ են անում, որտեվ շատ անհասկանալի է, բանը, ուղղակի ինձ համար կոնկրետ որպես անձ անընդունելի է, որ նախագահին մեղադրում են սահմանադրական կարգը տապալու մեջ։ Սա միաժամանակ այս սխալ մոտեցում էր, որ որթեգրվեց Ռոբերտ Քոչյանի հանդեպ, բայց կարծում եմ, էլ եմ ասում, ես շտապողականություն չդրսևորենք, թող հիմա քննություններ են գնում եւ այլն, եւ վերջնական, այսպես ասած, արդարադատությունը կկայանա, այժմակ արդարադատություն կար թե չկար այս ամենում, ես չեմ ուզում կողնապատի, եթե ապացուցվող հանգամանքներ կլինեն կփաստվի, թող ամեն մեկը կրի իր պատիժը, բայց եթե չէ, այսինքն ստատիստիկը
այսա վրեժի զգացումով, չգիտեմ, այսպեսի սուբյեկտիվ վերաբերմունքով մարդկանց չդատեն, սա է մոտեցումը։ Պարոն Եղասարյան, մարտի 1-ի հետ կապված մեղադրում էին, որ զորքը մտել է քաղաք եւ այլն, վերջին 10 ամիսներին երկրորդ դեպքն է գրանցվում, որ զորքը լքում է զորամասը եւ գալիս, հա, մեկը իշխանապահության օրերին, որը տեղի ունեցավ, երբ զորամասի զինվորները դուրս էին եկել միանալով ցուցարարներին, եւ երկրորդը Մեղրիում տեղի ունեցած դեպքը։ Ինչ կասեք այս մասին։ Տարբեր մեկնաբանությամբ կարելի է նույնականացնել, կարելի է տարբեր դիտարկել, բայց ես որպես նաև պահեստազորի սպա, նախկին զինվորական, մի հստակ բան ասեմ, բանակը պետք է ապակաղաքական լինի։ Բանակը, այսինքն ոչ ապակաղաքական, բանակը պետք է հեռու լինի իշխանության համար պայքարից։ Հայաստանում ամենասարիկա իշխանությունն էլ գա, ամենա այսպես սուրբ իշխանությունն էլ գա, բանակը ունի իր միսիան, իր առաքելությունը, դա երկրի պաշտպանությունն է, չպիտի միջամտի ներքին գործեն, դրա համար կան առանձին ներքին զորքեր եւ այլն։ Բանակին պիտի զերծ պահել։ Ես տեսեք նույնը, հիմա չգիտեմ 2008-ին ինչքանով է կիրառվել, ինչ արել, այսպես հեռու եմ էլ այդ դաշտից, որ ամբողջ պատկերը այսպես վստահ իմանամ ինչ է։ Նույնը անցյալ տարի հիմա տեսեք վատ երևույթ եղավ, երբ որ խաղապակ գումարտակը դուրս եկավ, միացավ։ Միգուցե անկեղծ որպես քաղաքացի մղումներ են, բայց դա բանակ է։ Եվ ես վստահ եմ նաեւ Սերժ Սարգսյանի հրաժարականի պատճառներից մեկը հենց դա էր, որտեղ տեսեք հարցը մի զորամասի, մի 300 խաղապահ, այսպես գումարտակի մասնակցությունը չի, հարցը որ դա կարող շխտայական ռեակցիաներ։ Պատմեք այդ մթնոլորտով, այդ էյֆորիկ եւ այդ բանը տարածվեր նաեւ սահմանամերձ զորամասերում եւ սկսեն բոլոր տեղերից զինվորները դուրս գալ։ Վարկյանական ճշնամին կարող էր այդ ամեն ինչից օգտվել եւ միջով ուշքի գային կանդրադառնանք, այն կորուստը կարող ենք ունենալ, որ հաստատ այդ ամեն ինչը իշխանապահությունով եւ այլն չարժենալ դա։ Հասկանում եք, սա է վտանգը։ Եվ այստեղ դամար պետք է խիստ մոտեցումի մշտապես բոլոր ժամանակներում, եթե զինվորականությունը խախտում է այս սկզբունքը, պետք է չներվի։ Հիմա տեսեք, շատեր ասում են կապ չունի Մեղրիի դեպքը նախորդի հետ, այստեղ լրիվ այլ իրավիճակ է եւ այլն, ով ուզում է տեսնել, տեսնում է, բայց իրականության մեջ որոշակի կապ կա։ Անպատժելությունը ինքը վարակիչ է, պետք է ոչ մի դեպքում բացառություն չանել։ Լավ է, ոնց որ հիմա այդ մոտեցումը ուզում են արդեն, սկսում են հասկանալ, որ չի կարելի երբեք քո նպատակները մը օգտագործել այդ հանգամանքը, եւ պետք է հստակույնս բանակին հեռու պահել։ Եթե այդ իշխանությունները այդ գիտակցությունը ունեցան, կունենանք լավ երկիր, եթե չէ, չէ, որովհետեւ ինքը որ նաև որպես պատմաբան ասեմ, շատ չի տարբերվում Կարսի անկումից։ Նույնիսկ Կարսի անկման ժամանակ էլ համարյա նույն ձևի իրադարձություն է գալիս, որ բոլշևիկները կարողացան կեղծ լոզունգներով, չոբան խափելով, չգիտեմ ինչ, եւ զինվորը չկռվեց։ Մենք Կարսը տվել ենք առանց կռվի, եւ հրանտարներից ինքնասպանություն գործեցին անգամ դրա համար, որ իրանք իրանք ձորքի վրա չկարողացան։ Ես նոր տերմին եմ ասում, կարսատու, այդ ձևի զինվորականը, որը լքում է իր ծառայությունը, ասենք քաղաքացիական հոգեբանության մարդը կարող է դա չհասկանա, բայց երթում տված զինվորականը, որը իր երկրին անգամ կյանքի գնով այսպես պահելու խնդիրը իր առջև դրել, ինքը երբեք ոչ մի բանից տեղի չան, ամենաանարթար բանի ժամանակ է զինվորականը այդպես բան տիճանի։ Բանակում այսպեսի բան կա, էլի ասում է կատարիր հրամանը, հետո բողոքարկեր, մեխանիզմներ շատ կան, այդպես չի, որ բանակում ոչ մի այսպես ազատություն չկա, խոսքը տեղ չի ասնի, չէ, հազար մեխանիզմ կա, հատկապես այս տարիներով այս Եվրոպայի հետ ինտեգրման բանից են շրջանակում, ենք համ բացվեց մեր բանակի դռները, ծնողների այցից սկսած, չգիտեմ, տարբեր հասարակական կազմակերպություն ներկայացնում, այսինքն երբ որ մի կա խնդիր, դու միշտ կարող ես դա տեղ հասնել, բայց երբեք ծառայությունը չլքելով։ Եթե ծառայություն լեքի, դու արդեն, չգիտեմ, ես անուն չեմ ուզում, հայ երեխեք են, հասկացել են, չեն հասկացել, չգիտեմ, իհարկե երեխա ունեմ, բայց զինվոր երեխա չի արդեն, չափազմարտա, բայց դա դավաճանություն է, երբ որ դու զորամասը լքում ես, դա արդեն դավաճանություն է։ Եվ վերջին հարց, պարոն Եղասարյան, տպավորություն է, որ Հոյդայի ուշադրությունը սևեռված է արցախյան քաղաքական հակյանքի վրա, սա նշանակում է, որ այնտեղ եւս վտանգներ եք տեսնում, մասնավորապես հաջորդ տարի նախագահական ընտրություններ են տեղի ունենալու, եւ առհասարակ այն, որ հայաստանյան տեղի ունեցած իրադարձությունները կարող է վարակիչ ձևով նաեւ հասնել Արցախ։ Չի կարող ազդեցություններ չլինել, որտեղ մենք նույնիսկ տեսանք էլ շատ դեպքերում այդ դրսևորումները նախորդ ամիսների մեջ, տեսանք որոշակի անձերի կազմակերպությունների կողմից փորձում էին այդպեսի նույն մտնոլորտ ստեղծել, բայց
դա վտանգներով այն, որտեղ Արցախում չպետք է այդ խնդիրը այդ ձև լուծի։ Այդպես չասեմ, որ Հոյդայի համար հենց միայն Արցախի, նա մեկ առաջնային, այո, խնդիրներից է, Հայաստանի անվտանգությունը, Արցախի հարցը առաջնային, այսպես խնդիրներից է, բայց մենք նաև մտահոգում ենք մեր երկրի տնտեսությունը եւ շատ այլ բանը իրավական նորմալ համակարգի ձևավորումը, որտեղ չես կարող Արցախի խնդրում հաջողություններ գրանցես, եթե դու թույլ երկիր ես, թույլ տնտեսություն, այսինքն սրանք բոլորը փոխկապակցված են եւ այսպես չփորձենք, չփորձեմ իրարից առանձնացնել, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք այսօր Արցախի արցուն պրոցեսներ, արտաքին ճակատից, որը պիտի դիմակայել եւ պետք է փորձել այստեղ խնդիրներ լուծել, եւ շատ դեպքերում այսօր Հայաստանին մեղադրում են Արցախի հետ հարաբերությունեն որոշակի, չգիտեմ, ներկայության, այսպես օրինական անօրինականներ եւ սա եւ շատ խնդիրներ կան էլի ընդհանրապես։ Հիմա կարծում դամար կարելի մի անգամ առանձին թեմայով խոսալ։ Ես կարծում եմ, որ այսօր պետքա Արցախի հետ Հայաստանի Հանրապետությունը ընդունի օրենք Արցախի մասին, կարգավորելու մեր իրավա հարաբերությունները ցանկացած հարթության մեջ, սկսած, չգիտեմ, սոցիալական ոլորտից, մինչև տնտեսության եւ այլն։ Պետքա մի հատ կարգավորենք մեր փոխհարաբերությունները։ Սա խոսում եմ Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետության մասին, էլի, որտեղ մեկ-մեկ հիմա շահարկում են, այդ երկուսն էլ Հայաստան են, որպես Հայաստան, Արցախն ու Արցախի Հանրապետությունը, Հայաստանը, բան, միասնական են Հայաստանը։ Դե միասեք, միասնական ու Արցախի ներկայացիչներ կան ասում, ովքեր կարծում են, որ Արցախը Հայաստանի մարդ է։ Հա, ամեն ինչ այսօր դարձել է շահարկման նյութ։ Ակնհայտ էր, որ ինքը այդպես չէր ասում, ակնհայտել, որ ինքը կոնկրետ քաղաքական ուժի կոնկրետ հայտարարությունների հիման վրա էր ասում, ուղղակի մի քիչ ճկունջ ասեց, անկեղծ իմ դուրն էլ չեկավ ասելու այդ ձևը, բայց ամեն դեպքում որ Վիտալի Բալասանյանի հայտարարության մասին է։ Հա, ասելու ձևը իմ դուրն էլ անկեղծ, բայց գիտեք, քանի որ պրոցեսներին ծանոթ էր, միանգամից հասկացալ ու մեր ուղված ինչի համար, բայց երբ որ ասենք իր դեմ էլ այսպես մտնոլորտ կար, փորձեցին շահարկել այս շրջանակում։ Ամեն դեպքում ամենակարևորը ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը պիտի օրենք ընդունի Արցախի մասին, եւ երկրորդը ռազմական դաշինք կնքվի Արցախի հետ, եւ Հայաստանի ներկայությունը օրինական, այսպես ասած, հստակ ձևակերպված եւ իր լուր աշխարհի լինի Արցախում որպես Արցախի Հանրապետության երաշխավոր։ Այս մոտեցումը մենք կարծում ենք պետք է շուտ լուծել եւ դրանով շատ այսպես վերաներ փակել ավելորդ տեղի։ Ոչ մեկ մեզ չի կասա մեր հայրենիքի, մեր պետական զեղ, լավ ենք անում, ընդեղ ենք ներկայենք, ուզում եմ ընդեղ եմ ծառայում, այդի ոչ մեկի խնդիրը չի, բայց ամեն դեպքում կարծում եմ պետք է աշխարհն էլ հասկանա, որ այսպես կամ Հայաստան, որը հստակ կանգնած է Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ տարածքային ամբողջականության, Արցախի տարածքային ամբողջականության կողքին։ Հենց այս գաղափարով էլ ավարտենք մեր զրույցը, շնորհակալություն հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։